Շողեր, ես չեմ ուզում բացի քեզնից, ինչ որ մեկի կյանքին էլ խառնվեմ։ Աշոտը մի անգամ քիչ էր մնում գնա, չէ՞ տնից։ Այս անգամ կարող է անդառնալի լինի իր համար։ Պապանա, դուր ես խոսեմ իմ անան ոնց է, երևի զանգում է հեռախոսը սանջատված է, դուր։ Մաման հիվանդանոցում է, ես էլ հիվանդանոցում էի ու շատ վատ է։ Ես վախենում եմ քեզ կորցնեն, ես ամեն ինչ կանեմ, ամեն ինչ կանեմ, աշխարհը շուռ կտամ, բայց դու քո ոտքով կգնաս տուն ստեղից, մենք միասին կգնանք տուն, մամ։ Ես պետք է ամեն գնով Ռոզին տանեմ այստեղից։ Ես ես էլ եմ ուզում, որ դուք գնաք։ Եթե մենք էստեղ մնանք, ես կկործնեմ Ռոզին։ Այսինքն,